Ես ճիշտ ասած ցավում եմ, որ դահլիճը բավականին սակավաթիվ ավականու անդամներ են մնացել, որովհետև իսկապես սա լավ առիթ է ավականու համար հասկանալ մտքեր փոխանակել, որպեսզի գտնենք մեր քաղաքի համար օպտիմալ լուծում, բայց ոնց տեսնում եմ ոչ բոլորը ցանկություն ունեն լսելու այլոց կարծիքները։ Ցավալիորեն դա իշխող ուժի մեծ մասն է, որ բացակայում է դահլիճից, ինչը կարծում եմ տգեղ է։ Ամեն դեպքում կարելի է նստել եւ լսել գործընկերներին։ Կոնկրետ այս նախագծի վերաբերյալ, այո, Երևանը ունի այսօր խայտառակ խնդիր երթևեկության հետ կապված եւ վաղը ունենալու է էլ ավելի լուրջ խնդիրներ, եթե այսօր որևէ լուծում չգտնենք, որևէ միջոց չգտնենք, որպեսզի կարողանանք ռազմավարություն մշակել, բայց մենք հիմա ոչ թե ռազմավարություն ենք մշակում, այլ ինչով զբաղված ենք, դա պարբերաբար սիտուատիվ այս պահին այս րոպեական որոշումներ ենք ընդունում։ Այս մեկը Իլդը Ֆրանսա ասեց, այն մյուսը WIG-ն ասեց, այն մյուսը Yandex-ն է առաջարկում, այդպես չի կարելի ռազմավարություն մշակել եւ հարցեր լուծել։ Նախ եւ առաջ պետք է այդ մասնագետների կողմից, առաջին հերթին WIG-ի կողմից արված հաշվարկներով ծրագիրը ամբողջովին իմպլեմենտացվեր, որպեսզի նոր մենք կարողանանք խոսել այլ բարեփոխումների մասին տրանսպորտի, բայց դա մենք տեսանք տեղի չի ունեցել։ Այսպես 18 մետրանոց ավտոբուսները, ինչպես լսեցինք, կրկին մյուս տարի մենք չենք սպասում, իսկ 18 մետրանոց ավտոբուսներն են, որ ըստ նախագծի, ըստ հաշվարկների խոշոր արյունատար անոթներն են, որոնք պիտի ապահովեն քաղաքի երթևեկության արագությունը։ Այն փոքր ավտոբուսները, ժոնգթոնգները, դրանք կապիլարների դեր պետք է տանեին, որոնք երկրորդական փողոցներից բերելու էին ուղևորներին դեպի 18 մետրանոց ավտոբուսներ։ Ինչ ունենք մենք, մենք ունենք, որ ամենածանրաբեռնված երթուղիներում երթևեկում են ժոնգթոնգներ, որոնք նեղ են եւ իհարկե հենց WIG-ի գրածով էլ նախատեսված չէին այդ ծավալի համար։ Ուստի մարդիկ պատռում են իրենց շորերը, հրմշտում են իրենց, ել չեմ ասում ուշաթափ են լինում, կամ այլ կերպ ասած մենք ունենք իսկապես տխուր վիճակ մեր նեղ ավտոբուսներում, որոնք հարմարեցված չեն։ Արձանագրեցինք, սա մենք կիսատ ենք դեռ արել, երկրորդը, սա կիսատ թողնելով մենք որոշեցինք Իլդը Ֆրանսի տարբերակով առաջարկված մասնագետների ավտոբուսների գծերը առանձնացնել, բայց դա էլ ենք կիսատ արել, դա էլ ենք կիսատ պրատ արել թողել, արդյունքում առանձին տեղերում ստեղծել ենք երթևեկության շատ անհարմար կաթվածահար վիճակ, մյուս տեղերում իրավիճակը չի փոխվել կամ վատթարացել է, այսինքն լուծումը չենք տվել, որովհետև այո կիսատություն կար։ Հիմա ստեղծում ենք կառավարման կենտրոն, ես մտավախություն ունեմ, որ մեր կենտրոնի մասնագետները նստելու են նայեն էկրաններին եւ ոչ թե կարողանան լուծում տալ, այլ պարզապես գլուխները բռնեն, որովհետև չեն կարողանալ օբյեկտիվորեն շատ տեղերում իրավիճակը շտկել։ Ինչու, որովհետև Երևանը, եկեք հասկանանք ինչի արդյունքում է սա ստեղծվել։ Տասնամյակներ շարունակ Երևանը դիտարկել են որպես կթուկով, հատկապես կենտրոնական հատվածները, որպես անուշ աղբերների, բիզնեսների համար տարածք, եւ Երևանը հանուն փողի եւ ագահության մարդկանց թամանյանական նախագծից շեղվել է, դարձրել է, չգիտես ինչ։ Երևանը չունի չուներ մաստեր պլան, որը ցույց կտար, թե որ փողոցում ըստ այդ փողոցի տարողանակության ինչ կարող է լինել, սուպերմարկետ կարող է լինել, մոլ կարող է լինել, թե չի կարող լինել, չի ունեցել։ Ով որտեղ ինչ ուզել կառուցել է, ով որտեղ ինչ ուզել բացել է, եւ դա շարունակվում է այսօր։ Օրինակ նույն Օրբելի թողունակությունը հաշվի առնելով մեքենաների, այդտեղ բարձրահարկ կառուցելը պարզապես հանցագործություն է։ Բայց փողին մուննատ ծանոթություններին մուննատ այդ նույն ոճը շարունակվում է։ Երկրորդը դա հախուռն շինարարությունն է։ Հախուռն շինարարությունը, որը թե նախկինում է արվել, որպեսզի տնտեսական աճ ցուցադրվի, շինարարական փուչիկ է փչվել, թե վերջին տարիներին շարունակվում է։ Այսինքն ամփոփեմ, քանի որ արդեն ժամանակս լրանում է, եթե մենք չենք աշխատելու մասնագիտական լուրջ փորձագիտական խմբի կարծիքներից ամենը հաշվի առնելով, այլ կծկտուր վերցնելու ենք եւ դարձնենք վինիգրետ, մենք չենք ունենա լավ կառավարում եւ լավ երթևեկություն։